Լաչինի միջանցքում ռուս խաղաղապահների հենակետերը չեն ապամոնտաժվել։ Բերձորի քաղաքապետը, որ դեռ բնակավայրում է, պնդում է, որ երթևեկությունը Լաչինի միջանցքում շարունակվում է սովորականի պես։ Ադրբեջանական աղբյուրների տարածած տեսանյութերը, որտեղ ռուս խաղաղապահները իբր ապամոնտաժում են հենակետերը, ըստ Ալեքսանյանի, կեղծ են։ Ես նայել եմ այդ կադրերը, որևիցե կապ չունի կադրերում երևացող տեղակայման վայրը գոնե Բերձորի տեղակայման վայրի հետ։ Ինչ պատկերացրեցի, որ տարածքում էր այդ ապամոնտաժման գործունեություն։ Ու ամեն դեպքում Բերձորի զորամասերը տեղում են, հենակետերը բոլորը տեղում են։ Նարեկ Ալեքսանյանից կադրեր չկարողացանք ստանալ, քանի որ Բերձորում մի քանի օր է արդեն ինտերնետ կապ չկա։ Նրա հետ միայն հեռախոսով կարողացանք զրուցել։ Արցախի ներքին գործերի նախարարությունը նույնպես առավոտյան հայտնել է, որ Լաչինի միջանցքը շարունակում է շահագործվել։ Արցախը Հայաստանին կապող միջպետական մայրուղու Շուշի, Բերձոր, Գորիս ճանապարհահատվածը երկկողմանի բաց է։ Արցախի հանրապետություն մտնող և դեպի Հայաստանի հանրապետություն երկ կատարող քաղաքացիների ազատ ու անվտանգ երթևեկությունը ապահովում են ռուս խաղաղապահները։ Սեպտեմբերի առաջին շաբաթվա ընթացքում կշահագործվի Լաչինի այլընտրանքային ճանապարհը, հայտնել է Արցախի տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարը։ Ադրբեջանի ավտոճանապարհների պետական գործակալության ղեկավար Սալե Մամեդովի խոսքով նոր ուղու շահագործումն նշանում է, քանի որ հայկական կողմը դեռ չի ավարտել իր հատվածի շինարարությունը։ Խանոմյանը ըստ էության սա հաստատել է։ Այդ երթուղով երթևեկությունը կսկսվի այն բանից հետո, երբ ռուսական բոլոր բլոկպոստերը կտեղափոխվեն այնտեղ և ժամանակավոր 4-7 կիլոմետրանոց հատվածը պատրաստ կլինի, որի մի մասը արդեն ասֆալտապատ է և մոտորես կավարտի։ Խանոմյանը հայտնել է նաև, որ շարունակվում են էներգետիկ ենթակառուցվածքները տեղափոխելու աշխատանքները, այս պահին միայն կապի հարցն է լուծված։ Էլեկտրագծերը դեռ ժամանակ կտևի, իսկ գազի պահով, ինչպես նշել եմ, այլ լուծումներ պետք է փնտրվեն։ Լաչինի միջանցքով են իրենց տները լքում ու հիմնականում Հայաստան գալիս Քաշաթաղի վերջին բնակիչները։ Բերձորից, Աղավնոից, Ներքին Սուսից դուրս եկած 20 ընտանիք Սյունիքի մարզում է տեղավորվել, նրանցից 17-ը արդեն բնակարաններ են վարձակալել, 3-ը դեռ բարեկամների տանն են ապրում։ Առաջնահերթ մենք իրենց օգնել ենք բեռնատարի և վառելիքի հարցով, որպեսզի կարողանան իրենց իրերը տեղափոխել։ Իսկ երկրորդ փուլում արդեն սկսում ենք այցելությունները իրենց տները հասցեներով, որտեղ որ իրանք տեղափոխված են, որպեսզի ավելի կոնկրետ հասկանանք, ինչով են կարողանում իրենց հետագայում օգտակար լինել։ Վերջին բերձորցիները այս գիշեր են դուրս եկել։ Վաղը Բերձորը արդեն ադրբեջանական վերահսկողության տակ կլինի։ Բերձորի քաղաքապետը հայտնում է, որ այնտեղ դեռ ադրբեջանցիներ չկան։ Չեմ կարծում, որպես այդպիսին ադրբեջանցիներ կլինեն, որոշակի ձևով հնարավոր է ինչ-որ աշխատանքներ տարվի, բայց ամեն դեպքում մինչև այս վաղը Բերձորում չկա որևէ ադրբեջանցի։ Հավանաբար վաղը, իր կնոջ ծննդյան օրը Ալիևը Բերձորում կտեղադրի 3-րդ երկաթյա բռունցքը, Հադրութից ու Քարվաճառից հետո։ Այն 3 բեռնատարով Բերձոր էին տեղափոխում։ Լիլիթ Սարգսյան, Իրինա Գևորգյան, Հայլուր։